Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանն այցելել է Արցախ։ Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն Կարեն Սարգսյանի ուղեկցությամբ Ֆելիքս Ցոլակյանը շրջել է ծառայության վարչական տարածքով, ծանոթացել ծառայության պայմաններին, զրուցել համահավաք վաշտի անձնակազմի հետ, որոնք պատրաստվում են առաջիկայում ըստ անհրաժեշտության մեկնել առաջնակից։ Ուզեցի տեսնել հրգարական ծառայության աշխատանքը, տեսնել տղաներին, խոսել հետները, փոխանցել մեր պատրաստակամությունը, այն ինչ որ մեր հայրենիքը փորձում է անել Արցախի համար, նպատակը իմ աչքով տեսնել ինչ է կատարվում Ստեփանակերտում, ինչ կան դարապես Ղարաբաղը։ Ոչ մի տագնա, ոչ մի այդպիսի բան ես չզգացի։ Ես տղաներին տեսա, բոլորը պատրաստ դուխով այսպես կանգնած էին։ Նախարար Ֆելիքս Ցոլակյանն անփորձանք ծառայություն է մաղթել անձնակազմին, եւս մեկ անգամ ընդգծելով, որ ցանկացած իրավիճակում Հայաստանն Արցախի կողքին է, եւ նախարությունն էլ պատրաստ է մշտապես աջակցել Արցախի գործընկեր կառույցին։